Տաշնակցություն կուսակցության անդամներ Աղվան Վարդանյանը, Արսեն Համբարձումյանն ու Արմեն Ռուստամյանը շտապում են ժառանգության հետ հանդիպման միջկուսակցական կոնսուլտացիաների շրջանակներում։ ՀՅԴ-ի նախաձեռնած հանդիպումը տեղի ունեցավ փակ դռների հետևում։ Հանդիպումից հետո ժառանգություն կուսակցության վարչության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը տաշնակցության անդամներին բարձր տրամադրությամբ ճանապարհեց մինչև ՊԱԿ։ Իսկ ինչ էին քննարկել երկու ուժերը ջերմ հանդիպման ընթացքում։ ՀՅԴ-ի գերագույն մարմնի փոխներկայացուցիչ Արսեն Համբարձումյանը տեղեկացրեց, որ հանդիպման ընթացքում քննարկվել է իրենց կուսակցության արդեն հրապարակ 7 կետից բաղկացած քաղաքական պլատֆորմը։ Բացի կառավարման համակարգի փոփոխության եւ համամասնական ընտրակարգի հետ կապված հարցերից, մեր օրակարգում տեղ են գրավել նաեւ Ղարաբաղի հետ ռազմաքաղաքական դաշին կնքելու հետ կապված խնդիրը, հայ-թուրքական արձանագրությունների հետ կապված հարցը, բիզնեսը եւ քաղաքականությունը միմյանցից տարանջատելու հետ կապված խնդիրը, սոցիալական քաղաքականության ոլորտի հետ կապված բազմաթիվ առաջարկություններ։ Պարոն Համբարձումյանը վստահեցրեց, որ այս հանդիպման ընթացքում ընտրություններում միասնական թեկնածուով հանդես գալու հարց չի քննարկվել։ Մենք ի սկզբանե հայտարարել ենք, որ այս փուլը նպատակահարմար չենք համարում կոնկրետ թեկնածուների հարց քննարկել։ Իսկ արդյոք դաշնակցությունն ունի արդեն իր սեփական թեկնածուն։ Մենք մեր սցենարները ունենք, ժամանակ կգա դրա մասին կհայտարարենք։ Վերջնական որոշումը դաշնակցությունը կկայացնի կայանալի գերագույն ժողովից հետո, դեկտեմբերի 2-րդ կեսը։ Չնայած որ ժառանգություն կուսակցության առաջնորդ Ռաֆի Հովանիսյանն արդեն հայտարարել է 2013 թվականի նախագահի ընտրություններում իր թեկնածության մասին, սակայն կուսակցության վարչության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը չբացառեց նաև միասնական թեկնածուով հանդես գալը։ Քաղաքական դաշտում կարծում եմ բացառել ոչինչ չարժե։ Տաթևիկ Ազիզբեկյան, Սևակ Մեսրոպյան, IFE։